Մենք 3 մանից ցույց ենք տալիս կառավարությանը, եթե ինքը չի ֆայմում, ոնց է պետք նշել անկախության տոնը։ Երեք մենք ծաղիկներ դրեցինք Արամ Մանուկյանի արցանի մոտ եւ ամենակարևորը մաքրեցինք Զիբիլից Արամ Մանուկյանի հուշարձանի կողքերը, որը որ Արամ Մանուկյանն է, չէ՞, հիմնել մեր անկախության առաջի հանրապետության անկախությունը։ Եվ 30 տարի այս երրորդ հանրապետության անկախության արդիվ իր արցանը չպտի տենց աղբի մեջ լինի։ Եվ ծաղիկներ դրեցինք Նժդեի մոտ, այ տենց է տոնում։ Այսօր մենք լուր, չեք թողնում լուր կագնեմ, լուր մոմերով կագնելու ենք 2 ժամ ի հիշատակ բոլոր այն մարդկանց եւ առաջի հերթին 44 օրվա նահատակներին, այո, եւ բոլոր այն մարդկանց, որոնք որ կյանքը տվել են անկախ Հայաստանի համար։ Այս ենց են նշում անկախ Հայաստանի անկախությունը, որից հետո այսօր այստեղից մենք ժամը 10:30-ին կգնանք քայլերթով Եռաբլուր, իսկ վաղը մի գիշեր, այո, եւ վաղը մի քանի հատ քայլերթ է լինելու։ Ես հորդորում եմ բոլորին միանալ այդ բոլոր քայլերթերին։ Այստեղից Եռաբլուր։ Իսկ վաղը անկախ նրանից, թե ով է կազմակերպում այդ քայլերթը, ինչ քաղաքական ուժը, արտաքաղաքական ուժը, ինչա, միացեք։ Միացեք, հիմա քաղաքականի պարակտվելու ժամանակը չէ։ Կարևորը որ առողջ ուժերը միանան իրար, դա է իմաստը։ Ես հորդորում եմ, կապ չունի, դուք քոչարանական եք, սերժական եք, բևեր եք, չգիտեմ, կարինտոն պոնեն, նշանակություն չունի ձեր քաղաքական հայացքները, քրիստոնյա եք, հեթանոս եք, կատոլիկ եք, նշանակություն չունի, միացեք, նշանակություն չունի, դուք հայ եք, եզդի եք, հույն եք, ասորի եք, ռուս եք, կարևորը, որ դուք այս հող ջուրը համարում եք հայրենիք, միացեք։ Այ էտ այն կոչը, վաղը միացեք ինչ-որ մի քայլերթի, եթե այսօր չեք կարող գալ մեր հետ Եռաբլուր, եւ քայլերթով գնացեք Եռաբլուր, որտեղ ըստեղ ըլնելույա դագաղի կողքը համեք, մի մասնակցեք դրան։